25 աշխատություն 50 տարում, 80-ամյա հոբելյանը նշող Վերժինես Վազլյանը ինքնել է զարմանում, թե ինչպես կարողացավ անցնել այդ ուղին։ Ասում է դժվարությունները շատ էին, իսկ շարժիչ ուժը մեկը։ Եղեռն վերապրած ծնողների զավակը որոշել էր ամեն ինչ անել պատմական իրողությունը աշխարհին ապացույցներով ներկայացնելու համար։ Ամբողջ աշխարհը պետք է տեղեկանա այդ մասին, որ կարողանա իր կողմնորոշումը ցույց տալ այդ հարցի նկատմամբ, որովհետև դա ժողովրդի, հայ ժողովրդի ձայնն է, որ ես բարձրացրել եմ գիտական մակարդակի։ Սվազլյանը Արևմտյան Հայաստանից ներգաղթածների պատմությունները գրի առնելը սկսեց դեռ ուսանողական տարիներից։ Ոչ միայն բանահյուսության պատառիկներն էր վերականգնում, այլև արձանագրում էր ցեղասպանությունից հրաշքով փրկվածների պատմությունները, որոնցից յուրաքանչյուրը հետագայում մի հզոր ապացույց էր դառնալու։ Նրա աշխատություններում իրենց ուրույն տեղը գտան նաև պատմության վկաների կողմից կատարվող հայերեն ու թուրքերեն երգերը։ Ժողովուրդը իր տառապանքը պիտի արտահայտեր նույնիսկ թշնամու լեզվով, որովհետև արգելված էր հայերեն խոսելը, և նրանք իրենց ծառապանքը արտահայտել են թուրքերեն։ Սվազլյանի կեսարի աշխատանքը ամփոփված է հայոց ցեղասպանություն ականատես վերապրողների պատմությունները գրքում։ Հեղինակը հոգացել է նաև թարգմանության մասին։ Վերջերս գիրքը թարգմանվել է նաև թուրքերեն, մեկ օրինակ էլ բաժին է հասել Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութողլուին։ Նա ասել է գրքիքը ծանոթանալուց հետո, որ ես որպես գիտնական գտնում եմ, որ ցեղասպանության հարցը պետք է լուծվի արդար պատմական հիշողության հիման վրա։ Այնպես որ ինչ-որ չափով կարծես թե տեղաշարժ է լինում նաև թուրք հասարակության մտավորականության բարձր օրգաններում։ 80-ամյա հոբելյանի արդիվ Սվազլյանը ինքն է նվեր մատուցում ընթերցողին։ Հայոց ցեղասպանության մասին նրա աշխատությունը բաժանվելու է Հայաստանի ու Արցախի բոլոր գրադարաններին։ Սյուզան Չիչակյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։